Ես չեմ կարծում, որ հենց անմիջապես վերջին նիստից հետո պետք է գնահատական տալ կառավարության աշխատանքին, կառավարության շենքի նախանձին։ Դրա համար մենք ունենանք բավարար ժամանակ, ամենայն դեպս իրականում այս տարիների ընթացքում պետք է շեշտեմ ռաջիկորեն աշխատել այն թիմերը, որը ներկայացված եղել և գործադիր իշխանությունում, վստահ եմ, որ այդ թիմերը նաև ապագա, քաղաքական ապագա, և հանրապետական կուսակցության հաղթանակից հետո խորհրդարանականությունը, կարծում եմ, գործադիր իշխանության կորիզը, ղեկավար կորիզը մնալու է այն քաղաքական ուժի պատասխանատվության տակ, որ հաղթել արդյունքը, թե պետք է անիցս կրկնելով, որ մենք պատրաստ ենք տեսնել այն կողքին քաղաքական այլ